Օգնեմ։ Ժամը 16:02 րոպեին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն 911 ծառայություն ահազանգ է ստացվել քաղաքացուց, որ Երևանի Սիլվա Կապուտիկյան փողոցում մեքենաներ են բախվել։ Ահազանգին արագ արձագանքել են հրշեջ փրկարարական ջոկատները, մասնավորապես դեպքի վայր են մեկնել նախ երկու, ապա հավելյալ եւս երկու մարտական հաշվարկ, համայնքային ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողները, պարեկային ծառայողները։ Տեղում իրականացված միջոցառումների արդյունքում պարզվել է հետեւյալը եւ վերը նշված տեղեկատվությունը հայտնում եմ նախնական տվյալներով։ Ձեր տեսադաշտում գտնվող բեռնատարը, բետոնախառնիչը հետընթացով բախվել է գազատար խողովակին եւ սյանը, ինչի հետեւանքով հրդեհ է բռնկվել, նաեւ հնչել է պայթյուն եւ հարեւանությամբ ուրեմն կայանված երկու Mercedes մակնիշի եւ BYD մակնիշի մեկ ավտոմեքենա հրդեհվել է։ Կայանված են եղել, վարորդները կամ այլ անձինք տարածքում չեն եղել։ Այդ ընթացքում բետոնախառնիչի վարորդին հաջողվել է մեքենայից դուրս գալ եւ մարմնական վնասվածքներ չստանալ։